Արցախի Կարմիր շուկա եւ սոս համայնքներում Կարմիր խաչ միջազգային կոմիտեի օժանդակությամբ իրականացվել են միկրոտնտեսական ծրագրեր։ Այս ծրագրի շրջանակներում դրամաշնորներ են տրամադրվում ընտանիքներին հնարավորություն տալով ներդրում անել փոքր բիզնեսներում կամ ընդլայնել արդեն իսկ գործող բիզնեսները։ Մասիս Բաղդասարյանի ընտանիքը ապրում է Կարմիր շուկա համայնքում։ Պատերազմի ավարտից հետո նա ցանկացել է համայնքում ստեղծել իր բիզնեսը։ Իմ մտքումս լալավ է, ես պիտի կոֆեի ապարատ դերեմ։ Կարմիր խաչը եկալա, ժողովարալ բիզնես ծրագիր ներկայացրեք, հյուրը իրատեսականինի աջակցելու ենք։ Որոշ ժամանակ անց նորից եկալան, մզնհեց զրույցն արալ, հասկացան հովա իրոք օժում արածն է, հովա վեր կարող անավ է, հյուրն է խլքի մոտիկ, որոշանով է մինել եսում, պարկ աստոյնը, նորմալ գործանում, նորմալ եկամ ուտատամ, վեր մոց հարցեր ալուծում իմ ընտանիքում։ Մոտատորություն չոնիմ, տիշկյամ, որիշ տեղ ապրեմ, ստը իմ մսատատ ես աշխատում, ստը ինչը ոնիմ չոնիմ, ծավալիմ, ստը։ Մարտունու շրջանի սոս համայնքի երկու ընտանիք նույնպես դարձել է միկրոտնտեսական ծրագրի շահառու։ Համայնքի բնակիչ Անժելայի ընտանիքը որոշել է ստացված ամբողջ հասույթը տրամադրել նրան, գործը համայնքում ավելի ընդլայնելու համար։ Չնայած այնքան էլ վստահ չէի, որ հենց ինձ են ընտրելու կամ հենց այս ծրագիրը առաջ կտանեմ, որովհետև փաստացի մտածում ենք, որ եթե գյուղա, պիտի ուշադրություն դարձնեն ավելի շատ գյուղատնտեսական ծրագրերին, թե վարսահարդարում, թե մատնահարդարում ամբողջը ունենք, արդեն դիմահարդարման հարմարանքներն էլ կան և արդեն հաճախորդների համար էլ է հեշտացել միանգամից գյուղում ամեն ինչ, որ լինում է։ Սոս համայնքի ծրագրի երկրորդ շահառուն տիկին Սուսաննան է։ Ուսանողության տարիներին զուգահեռ դասընթացների միջոցով հմտացել է այս գործում։ Որոշել է դիմել այս ծրագրին ավելի հարմար կարի մեքենա ստանալու և իր գործը համայնքում շարունակելու համար։ Առուրյա հոգսերը կհոգանք սրանով, թե մեծ գումարներ կաշխատենք չէ, բայց տան հոգս կհոգանք։ Կարում էի սիրողական ուղակի տանը ունեի մեքենա, տենց հարևանների տան համար կարում էի։ Այսին օրինակ ինչ մինի բիզնես, իմ գողով անմիջապես դա անցա, որ կարելի ես էլ գրեցի ու ինձ ընդհարվաչեցին։ Ես որոշել եմ ամբողջ կյանքս մնալ Արենիքում և գործով, իմ այս գործով զբաղվել միմիայն գյուղ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միկրոտնտեսական ծրագրերը նախատեսված են գյուղական վայրերում ապրող այն ընտանիքների համար, որոնք 2020 թվականի աշնանը Ղարաբաղյան հակամարտության սրացման պատճառով կորցրել են իրենց հիմնական եկամուտի աղբյուրը համարվող ակտիվները։ Մենք աջակցություն ենք տրամադրում ընտանիքներին սկսելու փոքր եկամուտ բերող գործ, ինչպիսիք են անասնապահությունը, արհեստագործությունը, առևտուրը,